Երաժշտությունը արվեստի այն ճյուղն է, առանց որի մենք չենք կարող ապրել։ Բարի օր, հանրային հեռուստադիտող, բարի օր իմ չքնաղագույն մաեստրո Երզնկյան և նվագախումբ, դիմավորեք լավ երաժիշտների շրջան, հարմոնի, քառի և ձայնի հրաշալի մասնագետներին։ Միքայել Ոսկանյան, Սոնա Գյուլխասյան և Արտակ Ներսիսյան։ Բարև բարեկամներ, բարև մակարդակով մարդիկ, բարև երաժիշտներ, բարև երևանցիներ, բարև ժպտերեսներ։ Էլ չգիտեմ ինչ ասեմ ես ձեզ։ Շատ լավ ներկայացրեցի մի տեսակ ձեզ։ Մնում է դուք արդարացնեք այդ բոլոր էպիտետները, որոնք հնչեցին ձեր հասցեին։ Երգում են կանայք, դուետներ, հայերը օտար լեզվով և Կոմիտասի շունչը։ Ո՞րն եք ցանկանում, Միքայել։ Բնականաբար Կոմիտասի։ Կոմիտասի շունչն եք ցանկանում։ Ո՞ր նոտան եք ցանկանում, Միքայել։ Առաջին։ Համեցեք, Միքայել։ Այո, Միքայել։ Կռունկ։ Կռունկ գուշակված է։ 80 միավոր, ուստի Գուգաս։ Խաղի մեջ եք։ Երկրորդ։ Երկրորդը նույն ենթաբաժնի։ Շողեր ջան։ Սա իր ենթաբաժինն է, Շողեր ջան, այո։ Մենք խելոք կանգնենք։ Միքայել։ Հաջորդը։ Հաջորդը, երրորդը Կոմիտասի շունչը ենթաբաժնից։ Ասա արդեն Արտակ։ Դե երկու հատ թողեց էլի, Հա, էլի, հերիք։ Չինարես։ Չինարես, ճիշտ է։ Գուշակված է, չինարես։ Շրթհարմոնով Կոմիտաս լինում է, նվագ։ Իհարկե։ Փորձենք էլի։ Հենց էս պահին։ Հենց էս պահին էլի։ Արտակ Ներսիսյան, մեր երկրի լավագույն շրթհարմոնիստը։ Ախ, Արտակն է։ Հուլիսի 23-ին ծնված մարդիկ բոլորն են շնորհաշատ։ Կեցես, Արտակ, շնորհակալ եմ, հեռու մի պահիր։ Մենք դեռ կանդրադառնանք։ Արտակ, ընտրում եք ենթաբաժին։ Կոմիտասի շունչը։ Կոմիտասի շունչը չորրորդը։ Սոնա ջան, սա էլ դու սեղմիր։ Ասա, Արտակ։ Ինչ եղանակ կասես ինձ։ Գարուն։ Գարունը։ Ճիշտ է։ Կոմիտասի շունչը լսեցինք, ենթաբաժնում այլևս չկա նոտա։ Արտակը խաղի մեջ է, ընտրում է ենթաբաժին։ Դե իհարկե երգում են կանայք։ Կանայք են երգում, լսենք նրանց, ո՞րն ես ուզում։ Հենց առաջինը։ Առաջինը։ Ասա։ Небо։ Небо, ճիշտ է։ Լյուբով Ուսպենսկայա, երգը գրել է Լեոնիդ Ագուտինը։ Լյուբով Ուսպենսկայայի համար։ Ասա, Արտակ։ Որ ընտրեմ, Սոնա ջան, քո համար։ Դուետներ, գնանք։ Դուետներ, գնացինք։ Դուետներ, գնացինք, դուետների որ երրորդն ես ուզում, Սոնա ջան, առաջինը։ Առաջինը։ Էդ էլ քեզ եմ վստահ։ Շատ գեղեցիկ է։ Ասա, Արտակ։ Ռուբեն Ախվերդյան, Սիրուշո դուետ, եթե իմանայի։ Իմանայի, ճիշտ է, գուշակված է Արտակի կողմից։ Գոհ եք մաեստրո խաղից, երաժիշտների։ Ես մի քիչ Սոնայից եմ դժգոհ, բայց ոչինչ, կարթնանա նա հիմա։ Չէ, Միկո, դու մենակ Կոմիտասի շնչով չես հայտնի, ասա, Արտակ։ Դուետներ են դեռ։ Դուետներ, որերորդ է։ Երկրորդը։ Համեցեք։ Ասա, Արտակ, էդ արտահայտությունը ասա մեզ։ Այ, մի քիչ շուտ սեղմեցի, հա, ոնց է։ Ասա, Արտակ։ Արտակ, ասա։ Արտակ։ Չէ, դե չեղավ, չէ, լավ, չգիտեմ։ Դե գնա։ Ես գիտեմ։ Դե ասա։ Էրոս Ռամազոտի, Պյուկեպոյ։ Պյուկեպոյ։ Երկու երգ Արտակը բաց է թողնում, խաղն անցնում է Սոնային։ Ինձ թվաց թե դա չի, դրա համար Չէ, չասա։ Ոյ։ Պյուկեպոյ։ Ինչ կուզես, Սոնա ջան։ Երևի շարունակենք, հա, դուետների երրորդը։ Երևի, հա։ Բայց այդքան զզվանքով չէ։ Սիրով, սիրով, դուետների երրորդը։ Ասա, Սոնա։ Նոր տարի։ Տաթևիկ, այո, և Արթուր Գրիգորյան։ Նոր տարի, հեռվից Չէի սպասում։ Դու երգչուհի ես, կարող ես քեզ թույլ տալ ձայնային ինչ-որ բաներ անել այս Կաշխատեմ։ Երգել։ Ասա։ Վերջացնենք դուետները։ Վերջացրեցինք։ Կարամ երգեմ, բայց չգիտեմ, որ չհիշում եմ։ Երկուսով կոչվում էր դուետը, Նունե Եսայանի ու Արամեի երկուսով։ Վերադառնում է Արտակը, խաղի մեջ է նա։ Ընտրում է Սոնան։ Երգում են կանայք, եկեք երրորդ։ Երրորդ։ Ռուսական երգ։ 80 միավոր արժողությամբ։ Ասա Արտակը։ Улетай։ Улетай, тучка։ Բառ էի ուզում Այո, улетай, тучка. Без тебя намного лучше. Այո։ Разве ты не знаешь, тучка? Без меня намного лучше. Այս ո՞ր գործն էր։ Չգիտի։ Չեմ հիշում ով է երգում, բայց Պուգաչովա երգը։ Պուգաչովա։ Երկրորդը երգում են կանայք։ Երկրորդը կանայք։ Սա պետք է որ բոլորը իմանան։ Վա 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 վա։ Այո, Արտակ։ Տա-դա, տա-դա-դա-դա։ Փոփի տատիկը։ Հա։ Music։ Այո, music, Madonna։ Madonna։ Ճիշտ է, Արտակ։ Ուր են գնում։ Դե եկեք վերջացնենք թեման։ Երգում են կանայք, վերջին նոտան։ Ասա։ Whitney Houston. And I Այդի վերջապես լսեցինք Սոնա Գյուխասյան։ always love you. Տվեք նրան այդ միավորը, վաստակած արժանի միավոր։ Հայերը օտար լեզվով որ նոտան ես ուզում։ Oh։ Լավ, առաջին։ Առաջին։ Մերոնցից ով է օտար լեզվով երգում։ Վերջում ով էր։ Ասա։ Ես էի, Սիրուշո շտոլի։ Չէ, չէ։ Հետաքրքիր արտահայտություն է, Սիրուշո շտոլի արտահայտություն, չէ։ Լիլիթ Հովհաննիսյանի Armenian Girl երգներ։ Ընտրում է գնացիր երկու երգով Միշայել։ Միշայել։ Երրորդը։ Երրորդը, 40 միավոր։ Այո, Արտակ։ Այս արդեն Սիրուշոն է։ Այս արդեն Սիրուշոն է, հաստատ։ Դե հունարեն չեմ հիշում, չեմ Է, Ռոտաս։ Էրոտաս։ Տաս, ճիշտ է։ Աֆրիկա։ Գիտեի։ Մի հատ Արտակ։ առաջ եմ գալ։ Շարունակեք։ Երկրորդը թե չորրորդը։ Երկրորդը։ Հայկոյի Ճիշտ է։ Յարատեսիլի երգ։ Anytime you need, ճիշտ է։ Վերադառնում է Սոնան։ Եվ մենք լսում ենք հայերը օտար լեզվովի չորրորդը, վերջինը։ Չնայած սա իրենց System of a Down, Yeah, Aerials։ Aerials, ճիշտ է։ Բոլոր երգերը լսվեցին, մեր երաժշտական բազան սպառված է։ Առաջին փուլը եւս 480 միավոր ունի Արտակը, 220 միավոր ունի Սոնան, 120 ունի Միշայել Ոսկանյանը։ Սիրելի բարեկամներ, կհանդիպենք այս եռյակի հետամփոփող կազմով երկրորդ փուլում, երբ կլինեն կրկին 4 ենթաբաժին։ Մեզ մոտ երկրորդ փուլ է։ Սոնա Գյուլխասյանը, Արտակ Ներսիսյանն ու Միքայել Պողոսյանը այսօրվա մեր երաժշտական մշակության դաշտում են գտնվում։ Երգում են տղամարդիկ, համեցեք։ Խառնաշփոթ տարբեր տեղերից, հայ հիթ և երազանքների գրկում։ Երգեր, որտեղ կա երազանք, dream, միջտա բառեր։ Ասա, խնդրեմ, Արտակ։ Ինձ հետաքրքիր է խառնաշփոթը ինչ է։ Խառնաշփոթը, հայկական երգեր կան, անգլիալեզու, ռուսալեզու։ Լավ։ Դե եկեք սկսենք։ Կուզես։ Հա, իհարկե։ Վերցրու։ Խառնաշփոթ։ Ոնց որ թե գիտեմ։ Մենք չկարողացանք գուշակել երգը Արամեի իմ միակ սիրելի երգն էր Կարինե Խառատյանի և Մերուժան Տեր-Գուլանյանի հեղինակած երգը։ Մտքովս անցնում էր։ Հա։ Միքայել։ Եկեք շարունակենք խառնաշփոթը։ Խառնաշփոթն ենք շարունակում, 200 միավոր շատ բարձր ցուցանիշ։ Դե, բարեկամներ։ Stevie Wonder. Ճիշտ է։ I just go. Պետք է ասել։ Ինչքան էլ ակնհայտ լինի, պետք է ասել։ 209 միավոր ունի։ Դե, շարունակենք խառնաշփոթը։ Շարունակեցինք։ Լա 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 լա։ Զեմֆիրա։ Ճիշտ է, երգը։ Զեմֆիրան երգի։ Յա։ Յա, կա, յա բառը։ Յա, բիսկանեչն ես կոչվում։ Սո բառերը չես հիշում, այդքան անան անես, հա։ Յա, նա, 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 Աներջություն։ Վերջինն է, հա, խառնաշփոթի։ Խառնաշփոթի, այո։ Դե վերջացնենք։ Շատ գեղեցիկ երգ, լսենք։ Սոնան չէր ծնվել, 3 плюс 2. Դեռ չէր ծնվել։ Ճիշտ է։ Լիցնի լյուբից, значит, не жить։ Չսիրել նշանակում է չապրել։ Գնանք մենք, հա, ոնց որ։ Լա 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 լա։ Իսկ նայել ես Սոնի կինոն։ Չէ, նայիր, շատ, շատ լավ ֆիլմ, շատ լավ ֆիլմ։ Ասա Արտակ։ Սոնայի համար եմ ընտրում այս թեման։ Հայ հիթ։ Հա։ Սա հենց ամենասոնայի համարը չէր։ Դե երգում են տղամարդիկ։ Okay։ Միկո, դե ասա։ Ռեինկարնացիա։ Ճիշտ է, Ռոլանդի սեր։ Սեր։ Այո, սեր։ Մնում ենք նույն ենթաբաժնում։ Չէ, եկեք երազանքների գրքում։ Երազանքների գրքում ասենք։ Հե, ասա I believe I can fly. Արգել է։ Հասկացա, ես ուղղակի դանդաղ եմ։ I believe I can touch the sky. They don't line every night and day. Spread my wings and fly away. I believe I can soar. Մտածեմ, էլի։ Մտածիր։ Երգում են տղամարդիկ, ինձ հետաքրքիր է շատ լավ մտածեցիր։ Ուշադիր։ Չկա ոչ մի տարբերակ։ Եթե չեմ սխալվում, Նասկովի երգն է։ Ախ, չէ։ Մեր տղամարդիկ էին, է, երգը։ Էմպիրնեի Սարգիս Մանուկյան։ Ներում եմ քեզ կոչվում է երգը, Արտակը գնում է։ Գնա, գնա, դու մի արի։ Հազիվ։ Միքայել, դուք այստեղ եք։ Եկեք հայ հիթը դեռ չի բացվել։ Դեռ չի բացվել հայ հիթը, թող բացվի հայ հիթի համար։ Ասա։ Ես եմ։ Ջեյրանս դու ես։ Հայ հիթ չեմ լսում, չգիտեմ։ Անախ տաքսու շոֆերը ինչ դնում է, հետը լսում ենք, էլի։ Լա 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 լա, տերեմ դարամ, դարամ, Ջեյրանս դու ես։ Արևուտ ղուրբան, ընտրիր։ Ինչ ես ուզում։ Երազանքների գրկում։ Երազանքների գրկում։ Такое попадётся։ Երազանքների Ասա քո մանկությունից եկած հիթ է, այո։ Վերադարձեք, պարոն Ներսիսյան, ձեր տեղը կանգնեք։ Խաղի մեջ է Սոնան։ Երգում են տղամարդիկ։ Թող։ Մերոնք են, հիշեք։ Ոյ։ Վախում եմ, սխմում եմ։ Տիգրան Տիգրան Պետրոսյան։ Կգամ, կգամ։ Ոչ մեր երգը։ Ընտրեք, Միքայել։ Աշմա։ Հայ հիթ երկուս։ Գնացեք։ Հայ հիթեր։ Ասա, Սոնա ջան։ Վայ։ Չէ, մի րոպե։ Հələ մեր այբուբենը ասա, կստացվի այդ երգը։ ԱԲՎԳԴ-իկը։ Սոնա ջան, մեր այբուբենը ասա։ Ա, Ա, Բ, Վ, Գ, Դ։ Ա, խի, Ա, Բ, Գ, Դ, Ե, Զ, Է, Ը, Թ։ Ա, ինչ որ մեկի այբուբենով Սիրուշո շտոլի տարբերակ։ Ճիշտ է։ Լավ։ Գնացինք առաջ։ Մենք ունենք, երգում են տղամարդիկ մի երգ, երազանքների գրկում և հայ հիթ։ Երգում են տղամարդիկ։ Լավ։ Շատ կարևոր գործողություն հայի համար, ասամ, Միքայել ջան։ Վառել եմ մոմը։ Ճիշտ է։ Մարել են հույսերը։ Միքայել, ինչ եք ընտրում, հայ հիթ, ես կասկածում եմ։ Այո, գնացինք։ Ասա, Արտակ։ Միրան Ծառուկյան։ Ճիշտ է։ Ախ, Սիրելիս, Ախ, սիրելիս, հա, օքեյ։ Ախ, սիրելիս։ Մենակ եմ, որ Արտակ ջան, դու ասում ես Միրան Ծառուկյան, մենք արդեն ընդունում ենք ճիշտ պատասխան։ Գրիգոր Գյոքչյանի գրած երգն է։ Վայ։ Գնացինք։ Ինչ եք ուզում, հայ հիթ։ Հա, թող լինի հայ։ Թող լինի։ Միշտ արևը։ Ասա, Արտակ։ Սերիոզն։ Հա։ Ուզում եք դուք ասեք։ Ես գնում եմ, սիրելիս։ Ճիշտ է, Հասմիկ Կարապետյան։ Ամենակունավոր երգացանկն ունեցող և շատ տարբերվող ձայն։ Գնաց վերջին։ Երազանքների գրկում։ Ընտրեցինք։ Мы с тобой мечтатели, Ճիշտ Դիմա է, Դիլան։ Դիմա Դիլան։ Որն է ես գիտեմ այդ երգում խի։ С тобою разные։ Վերջին երգն ենք լսում այս ենթաբաժնի։ Ընտրության տարբերակ չունեմ էլ։ Այո։ Dream On, Dream On, Aerosmith, ճիշտ է։ Կեցցես։ Ամփոփեցինք 1496, տեսնում եք ինչ առաջ է մեր Արտակը։ 667 միավոր ունի Սոնան։ 4, 4, 4, Միկո, դու golden տղա ես քո արվեստով էլ, հաշիվով էլ։ Շնորհակալություն, Միքայել Ոսկանյան, շնորհակալություն խաղի համար։ Իսկ ահա երրորդ փուլում հանդիպելու են Սոնան ու Արտակը և պայքարել, սակարկել, լսել, գուշակենք ամբողջ։ Մեր երաժշտական ձեռքը պատրաստ է ընկալելու նոտաներ, թե ոչ, կասեն մեր մասնակիցները։ Արի, արի, Արտակ, արի, Սոնա։ Երգ, հայրենիքը միասին պաշտպանող միևնույն ծնողների զավակների մասին, Արտակ, հայերեն, հայրենասիրական։ Դե առաջին նոտայից։ Առաջինից հենց։ Երեքից։ Երեք նոտայից, հա։ Բրավո, երեք, դա մինիմումն է։ Okay։ Ախպերս ու ես։ Ախպերս ու ես, ճիշտ է։ Ակ են գնում, նա, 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 նա։ Մեկ միավոր ունի, նա, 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 ախպերս ու ես։ Երգ ժամանակը չափող հինավուրց սարքի մասին, շատ հին։ Դարի 7-ից սկսեմ։ 7-ից սկսիր, թող Սոնան սակարկի 6 դարձնի։ 6։ Ես ասում եմ 5, 4, հետո 3, հա, տենց։ 5։ Մի փչացրու ամեն ինչ, Արտակ։ 3։ No, չէ։ 4։ 4։ Դե ինքն էլ ասում է 3։ 3։ Դե Արտակ, 3 նոտա։ Ուշադրություն։ Տան, տան, տան։ 1, 2։ Ժամացույցի մասին պետք է լինի։ Իա։ Չէ, չէ։ Մեկ միավոր տվեք մեր Սոնային, մեկ-մեկ է Պատկերացրել հնարավորություն։ Невозможно повернуть назад. Լավ է, չիմացած երգի հաշվին միավոր ես հավաքում։ Не остановишь. Սոնա, երգ իգական սեռի չամուսնացած երիտասարդի մասին։ Չամուսնացած երիտասարդի մասին։ Իգական սեռի չամուսնացած։ Незамужняя Да, молодая девушка. Անգլերեն։ Վաու։ Լավ, եկեք 6 նոտայից։ 6-ից։ Արտակնի պորտի։ 5։ 5։ 4։ Լավ, Արտակ։ Գուշակիր, ասում է Արտակը Սոնային։ Տանանանա։ 1, 2, 3, միավոր Արտակին։ Ուշադիր լսում։ Na, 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 Beatles. Okay. Oh, girl, ճիշտ է։ Հարգարժան Արտակ, երգ հայերեն, մայստրոյի գրած։ Երկնային լուսատուին նայելու անվտանգ հեռավորությունը խախտելու հետևանքի մասին։ Ես արդեն գիտեմ։ Ես էլ արդեն գիտեմ։ Դե ասա, ինչ ես ասում։ Հետաքրքրացնենք խաղը, հա։ Ես ասում եմ 4, որ դու ասես 3։ Okay, 3։ 3։ Հնչեցրեք 3 նոտա։ Արեգակին պետք է հեռվից Բայց երգ, նայել։ երգ։ Օ, Կարելի է թե շատ շատ մոտենաս։ Կեցես։ 2-2 դարձավ հաշիվը։ No? Կորբելյան։ No։ Արեգակին պետք է հեռվից նայել։ Կարելի է թե շատ մոտենաս։ Սիրելին հրաժեշտ տալու պահին ամենահամապատասխան երգը։ Վաու։ Անգլերեն։ Լավ, 6 նոտա։ 6։ 3 նոտա։ 3։ Լավ։ 3 նոտա հնչեցրեք Արտակի համար։ Goodbye, my love, goodbye. Goodbye, my love, goodbye։ Ճիշտ է։ Hey! Դեմիս Ռուսոս։ 3-2 դարձավ հաշիվը և Արտակը հասնում է սուպեր խաղ, իսկ մենք շնորհակալ ենք Սոնային։ Գնացեք, Արտակ, կհանդիպենք սուպեր խաղում։ Դե ինչ, տոնը եկավ իր ոտքով, հասավ սուպեր խաղ։ Արտակ է այդ տոնի անունը։ Բոլոր նրանք, ովքեր չգիտեն, նա լավագույն ֆիլհարմոնիստն է մեր երկրին, միակը կարելի է ասել, անկրկնելին կարելի է ասել, հեքիաթայինը ինչու ոչ, ձմեռայինը, կախարդականը, ամանորի սպասումով, ընտիրը, կախարդականը երկու անգամ։ Այսքանից հետո, եթե չհաղթես, դատի կտամ քեզ։ 30 վայրկյան 7 նոտա ծափահարություններ Արտակին, թող գուշակի 7 մեղեդի։ Գնացինք։ Լա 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 լա։ Կա լա լա լա։ Մեր սերը երբեք չի ծերանում, Արմենը։ Ռուսական այդ Լեպսի ռյումկը ոտքի։ Ռյումկը ոտքի, ճիշտ է։ Գնացինք հայկական։ Նազանի Իմ յարը, հոյ Նազան յարը, ճիշտ է։ Հայկական իրականություն գեղեցկուհի աղջիկ։ Նա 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 նա։ Մայրիկ։ Մայրիկ Պեպերյան, ճիշտ է։ Շատ շատ հետաքրքիր հոլովակ ա նկարված։ Շատ գեղեցիկ, այո, Քեշիշյան Հրաչյայի կողմից։ Դուետ է։ Անցանք։ Նա նի նա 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 նի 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 նի, արի անցնենք, թե կհիշես։ Չէ, հեսա կհիշեմ։ Երկու զգացողություն կա։ Մեկը սերն ա։ Իա։ Իսկ մյուսը։ Սեր։ Սեր։ Ու մի վայրկյան հեսա դուետը հիշեմ։ Սերու Կարոտ։ Կարոտ, ճիշտ է, Արմինկա և Արազ Դարեմ։ Այո։ Լավ, սա արդեն գիտես, պարզ է։ Արտակ։ Այ, բանը, Uptown։ Ճիշտ է, Uptown Funk։ Եվ Մաքսը։ Մենք կզարմանանք, եթե դու հիմա Սարեր։ Սանի! Էլ ով ունի այսպես։ Սանի! Սանի։ Ճիշտ է, արևային այս մարդը հաղթահարում է վերջին փորձությունը ևս և դառնում այսօրվա գուշակիր մեղեդի հեռուստաշոուի հաղթողը Արտակ հրաշալի է, կեցցես, ընտիր էր։ Շնորհակալ եմ։ Նա նաև նվագեց փոքրիկ հատված Կոմիտասից իր շնթարմանով, շնորհակալություն։ Մայստրո, գոհ ես այսօրվա մեր եռյակից։ Լավ երաժիշտներ էին ասում։ Սոնա Գլխասյան, Միքայել Ոսկանյան և Արտակ Ներսիսյան։ Նրանցից հենց Արտակը կարողացավ բոլոր փորձությունների միջով անցնել և հաղթահարել սուպեր խաղը։ Իմ հրաշալի նվագախումբ, շնորհակալություն ձեզ։ Ես Անետ Բարսեղյանն եմ, կհանդիպենք հանրայինի եթերում։